Մելիքյանի, պարոն Մելիքյան, վերջում հայտարարությամբ հանդես եկաք, ինչ խնդիր եք արձանագրել, խնդրեմ մանրամասնեք։ Երկու հարցի մասին էր խոսքը, առաջինը վերաբերում էր նրան, որ մենք փաստեցինք, որ հերթական անգամ Արմենաշոցյանը հուշ է ներկայացվում, որ ուզում եմ հատուկ նշել, որ Արմենաշոցյանի ուշ ներկայացնելը այստեղ անձնական գործոն չի, այսինքն այնպես չի, որ ուղեկցողները կոնկրետ, որոնք որ այսալ անգամ, այս անգամ ուղեկցում են, նրանք ինչ-որ չարամտություն են դրսևորում կամ ոչ պատշաճ վարքագիծ։ Սա բավական տարածում ունեցող հարց է, բայց մենք արձանագրում ենք անպայման, որովհետև դրան պետք է անպայման գնահատական տրվի նաև կալանքի հարցի քննարկման ժամանակ։ Մեկ, երկու իրար գումարած, մեկ ու կես ժամ մենք կորցրեցինք, իսկ տեսնում ենք, որ մեր համար ամեն ռոպեն կարևոր է, որովհետև շատ կարճ ժամանակից լինելու է կապաման միջոցի հարցի քննարկումը, և պարզ է բոլորի համար, որ մեր և իրավունքի շահը այն է, որ ավարտենք գոնե առաջին ուղղակի հարցաքննությունը։ Սա է խնդիրը։ Եվ այլ գործոնների հետ մեկտեղ, երբ որ գումարվում է նաև այս գործոնը, դա արդեն այսպես հղի է անցանկալի հետևանքներով, այսպես ասեմ։ Հետևանքները կարող են նա լինել, որ ուղղակի մենք չհասցնենք, և մենք այս պահին արձանագրում ենք, որ ոչ մեր մեղքով հերթական անգամ մենք ունեցանք այսպիսի ուշացում, այսքան կարևորագույն դատավորական ժամանակի այսպես վատնում։ Եվ ուղղակի հանուն արդարության ասեմ, որ բավական ինտենսիվ են նշանակված նիստերը, և հնարավոր է մենք հասցնենք այնուհանդերձ ավարտել առաջին Լուկայի հետ, բայց դա երաշխավորված չեն կարող համարել։ Մյուս հարցը, որ ներկայացրեցինք, դա շատ ավելի այսպես ցերուն գնացող խնդիր է։ Մենք երկու ամիս առաջ մոտավորապես միջնորդություն արեցինք, գործում չեղած, բայց նստեյության, որ պետք է լինեն այդ նյութերը գաղտնալսումների հետ կապված, որպեսի մեզ տրամադրվի, համապատասխան գրություններ ուղարկվեն, արդյոք ամբողջ նյութերն են տրամադրված եղել վարոյթ իրականացնող մարմնին, դատարանին, թե ոչ, և դատարանը բավարարեց, մենք էլ ողջունեցինք, որտեսեք, մենք այս հարցերում ունենում ենք նաև որոշակի դրական լուծումներ դատարանի կողմից, բայց հաստորեն գրություններից մեկը դեռ չի ուղարկվել դատարանի կողմից, և այսօր պատճառաբանություն բերվեց, որ պետք է ճշգրտել որոշ հարցեր, իսկ մյուս գրությունը, որ կապված էր նախորդ գրության պատասխանի հետ, որ դատարանը պատրաստակամություն հայտնեց այս անգամ նաև ազգային անվտանգության ծառայություն դիմել, որը որ հենց գաղտնալսում իրականացնողն էր, էլի ուշանում է։ Միտուն տեսնում եմ, թե ոչ, գիտեք, տես համակարգային առումով պետք է այս հարցին նայել, ձերպակ կմնա ես պահին ես ասել, որ կոնկրետ դատավորի կողմից միտում եմ տեսնում, բայց սա արդեն անհանգստացնող է, որովհետև գիտեք, միջնորդություն բավարարելը լավ բան է, բայց եթե միջնորդության բավարարման արդյունքում մենք արդյունք ունենալու ենք անհամաչափ երկար ժամանակ հետո կամ չենք էլ ունենալու, այդ դեպքում շատ կներեք, մեր պետ միջնորդության բավարարելը։ Եվ ես նաև հաշվի եմ առնում այն տարբերակը, որ իսկապես դատարանը փորձում է այդպես իդեալական գրություն ուղարկել, բայց ես հենց այդ դրամասն էլ խոսեցի, որ այստեղ գրությունը կարող է որոշակի անգամ թերություններ էլ պարունակել, բայց բովանդակային առումով ճշտերի դինել, իսկ այստեղ բովանդակությունը պարզ է, և հույս ունենք, որ շատ կարճ ժամանակ հետո մենք դատարանից ստանալու ենք տեղեկություն այն մասին, որ այդ գրությունները երկուսն էլ ուղարկված են, շատ կարևոր հարց է։ Տեսեք, ինչն է, ինչի ենք մենք, տեսեք, գրությունը ուղարկվեց, չուղարկվեց, լավ, բովանդակային է, որն է, երկար ժամանակ գաղտնալսել են, գործի մեջ առկա են մենակ այն մասերը, որոնք մեղադրանքի կողմի համար ձեռնտու են, այդպես չի կարող լինի։ Ես չեմ, դե հիմա ինչ է լինելու, այնպես չի, որ տենց մենք վստահություն ունենք, որ մեզ տալու են, մենք խնդիր ենք այստեղ, առաջի հերթին սա խնդիր բարձրացնելու համար է, որ է տեխնիկական միջոցները, որոնք որ նաև արտասահմանյան կառույցներն են Հայաստանին տրամադրում, ֆինանսավորում են, դրանք ոչ թե արդարության ապահովման համար են արվում, այլ արվում են այսպես են, ոնց են ասում, աջ աչքով տեսնելու, ձախ աչքով չտեսնելու համար, այն ինչ որ ձեռնտու է, գործում լինում են, մնացածները գործում չեն լինում, սա կարևորագույն իրավական խնդիր է, քաղաքական հետապնդումների լավագույն դրսևորումն է, և մենակ Արմեն Աշոտյանի գործով չի, մենք անընդհատ ենք դա տեսնում,
օրինակ այս բանը ես հիշեցի այն արցախցի տղայի պատմությունը, երբ որ երկու պարեկին, այսա շատ վառ արտահայտիչ է, մի պարեկի տեսախցիկը վատ բան չէր ուրեմն արձանագրել, մյուսինը ակնհայտ արձանագրել էր եւ առաջի պայծել ասում էր, որ ինձ հասճաններով բարձրացնելիս վատ վերաբերմունք են դրսել, որ դիման չեմ ուզում գրել, թե ինչ աստիճան վատ եւ ինչ աստիճան անդունդելի։ Մեզ տրամադրում են պարեկներից մեկի տեսանյութը, մենք տեսնում ենք, որ այդ պայն, երբ որ այդ տղային բարձրացնում են, ինքը գնում է ջուր խմելու, հետեւաբար ինքը հետը չի լինում, տեսախցիկը չի արձանագրում։ Բա մյուսը ուրա, չէ, մյուսը չկա, թե ոչ չկա, մենք տեսնում ենք, որ այս պարեկի տեսախցիկով երևում է, որ մյուս պարեկի տեսախցիկը աշխատում է, այդ ոչ չկա։ 1, 2, 3, 10, այսինքն որպես փաստ մենք կարող ենք արձանագրել այս պահին արդեն, իսկ շատ ավելի ամուր կլինի մեր արձանագրում այդ հերությունները ստանալու արդյունքում, պատասխանները ստանալու, որ անկեղծ ասած մեր համար այսպես բավական կանխատեսելի է, ինչ են ասել։ Մենք պատկերացնում ենք ասելու են, որ ինչ որ պատճառով չեն կարող տրամադրել։ Եվ սա կարևոր պատճառը լինելու արձանագրելու, որ այս տեխնիկական համակարգը, այս Big Brother-ի համակարգը, այսինքն այս տեխնիկական համակարգը աշխատում է որպես Big Brother, այդ 1984 գրքից, այլ ոչ թե իրավունքի ապահովման ուղղված մեխանիզմ։ Եթե ամեն ինչ արդար է, եթե ամեն ինչ չոտկի է, շատ կներեք այս բառի համար, այդ տվեք, որ մենք էլ ասենք, հա, լավ, մենք սխալ էր մեր կռահումը, որ այստեղ մեր համար ձեռնտու նյութեր կա։ Տեսեք, օրինակ, այսօր մենք հարցնում ենք ուկային, ասում ենք, այն բանից հետո այդպես ամեն ինչը բարձրացավ այս աղբուկը, դուք այս գործի հետ կապված ու տարբեր մարդկանց հետ խոսել եք, թե չէ։ Մարդը ասում է, այո։ Այդ ընթացքում ինքը գաղտնի լսվել է։ Բա ուր են այդ իրախոսացածի գաղտնի լսումները։ Բա ուր են իրախոսացածի գաղտնի լսումները։ Պարոն Մելիքյան, անդրադառնալով հարցաքննությանը, Պաստորեն Կարեն Ակոբյանը իր որևէ այսպես ցուցմունքում հարցաքննության ընթացքում որևէ անգամ կոնկրետ չի մատնանշում Արմեն Աշոտյան անձին, կոնկրետ չի մատնանշում, որ հենց նրանից է այսպես ասած հրահանգներ ստացել, ուղղորդում ստացել, ի՞նչ մասին է այս գործը այս դեպքում, եթե չկան կոնկրետ տուժողներ, Գալինա ինչ աներ, Հարությունյանը հրաժարվեց ներկայանալ դատարան, ինքը պարտք ու պահանջ չունի, այսպես ասած, ինչի մասին է գործը։ ՎԿ-ի հարցակնությունը դեռ չի ավարտվել։ Ես չեմ ուզում հրաապարակավ դատողություններ անել ՎԿ-ի ցուցմունքների վերաբերյալ։ Երբ որ ամբողջապես ավարտվի, այդ ժամանակ դատողություններ կանենք։ Համար հիմա ես չեմ ուզում հենց կոնկրետ Կարեն Ակոբյանի հարցակնության վերաբերյալ որևէ կարծիք հայտնել, բայց մեր բոլոր են քաղաքացիներին, անկեղծ ասած ես նաև որպես քաղաքացի եմ ասում, ոչ միայն որպես պաշտպան, մեր բոլոր են քաղաքացիներին, որոնք ուզում են իսկապես հասկանալ ինչի մասին է խոսքը, թող մի փոքր ժամանակ ծախսեն եւ դեպի Սևան գնալուց մի հատ ծովասար այդ համալիրը մտնեն, որը բժշկականը առել է, դա բժշկականի սեփականությունն է, եւ այն մյուս շենքը, այդ Մեդունու շենքը, այդ գիտեն մարդիկ, որը մի հատ թող համեմատեն, տեսնեն այստեղ համեմատելու եզր առհասարակ կա, թե չկա։ Սա այն դեպքերից է, երբ Արմեն Աշոտյանի մասին չի միայն խոսքը, այն մարդիկ, ովքեր որ այս գործարքը արել են, նրանք ոչ թե պետք է մեղադրալի աթոռին նստեին, այլ ընդհակառակը պարգևատրվեին, որովհետև արել են շատ ձեռնտու գործարք բժշկականի համար, բժշկականը ձեռք է բերել սեփականություն, որը ոչ մեկ նրանից վերցնել չի կարող, ու բժշկականը, արհեստակցական միությունը, բժշկականի հետ կապված կառույցները, լավ էսպես ասեմ, սեփականություն, որ կառավարությունը վաղը չի կարող վերցնել այնպես, ինչպես կարող է վերցնել Մեդյունին, եւ լուծել են իրենց աշխատողների հանգստի խնդիրը, մի բան, որը որ մեծ կառույցներից շատ-շատերը մինչև հիմա չեն կարողանում լուծել։ Այդ գնացեք տեսեք, այդ ոչ մեն ասում են վերանորոգ էին, էս անեն, վերանորոգ փոշենք է, դուք գնան տեսնեն այդ Մեդյունին, վերանորոգ փոշենք է, ես այսքան ընդհանրը կարող եմ ասել։ Մեր քաղաքացիների, որոնք իսկապես ուզում են հասկանալ ինչի մասին է խոսքը, թող գնան տեսնեն, այս այլընտրանք ունենալով այն մյուս գործարքն են կատարել, գնել են ոչ թե իրենց անունով, ոչ թե իրենց համար, այլ բժշկականի համար, հիմա էլ ամբողջ ուժով շահագործվում է, ես ինքս որ գնացի այնտեղ, ամբողջությամբ իրենց սեփական տարածքում գտնվում են բժշկականից եկած մարդիկ, հարցրեցին, ասացին, որ հանգստանում են։ Այսինքն մենք քրեական վարույթների շրջանակներում շատ հաճախ ունենում ենք իրավիճակ, երբ մենք ասում ենք, որ արարքը հանցագործություն չէ, բայց հասկանալով, որ որոշ արարքներ կան, որ բարոյական տեսանկյունից կարող է դրական չեն, բայց հանցագործություն չէ, որովհետև տարբեր պատճառներով, այս այն դեպքն է, երբ արարքը ոչ միայն հանցագործություն չէ, այլև հանրօգուտ է եղել, մարդկանց դատում են հանրօգուտ արարքի համար,
թե չեզո կարարքի համար, ոչ թե վատ արարքի համար առավելի ես, այլ հանդրոքու տարարքի համար։ Իսկան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ 168-ի հարգելի հետևողներ, այսքանով ընդհատում ենք մեր ուղիղ հեռարձակումը, հիշեցնեմ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն դատարանում դատավոր Վահե Դովմազյանի նախագահությամբ այսօր շարունակվում էր Արմեն Աշոտյանի գործով հերթական դատական նիստը, դատական նիստը ընդանում է դրմփակ ռեժիմով, որովհետև վկաների հարցաքննության փուլն է։ Հաջորդ դատական նիստը նշանակվել է սեպտեմբերի 5-ին, ժամը 13:00-ին։ Շնորհակալություն մեզ հետևելու համար, իրադարձությունների ընթացքին կարող եք հետևել 168-ի կայքի էջում և համանուն YouTube-յան ալիքում։ Ցտեսություն։